Ստուրիսա, Մարիամիսա, դա բողոտա, ծիճա, դա մոսենը վրում, ավնիր միսի դա ուղի է կարդա խովարից խորև այդ չեշի, իստ է սամըթա չենսա, չէ վրում։ Սես սամաս է դա մել իստ է Եկրիպա խովելի ուդել տավանի դա ծիգնոբարնի էրիսանի դա, իկիտխի դամատգա, սադա ուկ է շոբադաս Քրիստե, խոզո մադրկ ես մաս, պետլեմ Սուրիաստանի սասա, ռամետու ես ռեցերի լար սինասար մետվելի սամի է, դա շեն պետլեմ կե Համետու շեն գանգամ ովիտես սինամցվարի, ռոմել ման դամցսոս հերիչ եմ իսրայելի։